Բարև ձեզ, ձեզ հետ Կարոն է, և մենք այսօր շարունակում ենք մեր արկածները Minecraft-ում։ Մենք այսօր, ինչպես ասել էի, պետք է մեր տունը մեծացնենք։ Հիմա մենք կսկսենք քանդել այս մասից սկսած, ու կմեծացնենք իրան երևի 3, 4, 5, մինչև այստեղ։ Նշեմ տեղը։ Ու բավականին մեծ կլինի էլի, ինձ թվում է։ Դե սկսեցինք։ Քանդենք։ Ու ես չգիտեմ ինչի գիշերները իմ մոտ համարյա թե զոմբի չի գալիս, չեն հարձակվում։ Ես չգիտեմ էդ ինչից է, բայց կփորձեմ անպայման ուղղել այդ սխալը։ Հիմա ես կքանդեմ ու կշարունակեմ։ Ահա, իմ տունը այսպես եղավ։ Հիմա այս պատուհանը ջարդենք ու սկսենք արդեն շարել, մեծացնել մեր տունը։ Այսպես, այսպես, ահա։ Եվ եկեք, գիտեք ինչ անենք, այսպես փակենք, ահա, փակում ենք և ահա ես հավաքում եմ հիմա արդեն մեր ավազը, որպեսզի պատուհանները անենք։ Հիմա ես բարձրանամ, այ, գնացինք։ Ինձ թվում է մեր տունը այնքան էլ գեղեցիկ չի լինի, բայց ոչինչ, ինչ կլինի, կլինի։ Ահա, հիմա եկեք ամբողջովին պատուհան չանենք, թող 4, 5, 1, 2, 3, 4, 5, այստեղ էլ քանդեմ։ Ահա, ու եկեք 4, 5, այստեղ դնեմ, ու այս 5 հատն էլ թող լինի պատուհան։ Հիմա այստեղից մենք կսկսենք արդեն մեծացնել, ինձ հարկավոր է մի քիչ պոլիբլոկ, մի մոտավորապես այսքանի չափով։ Հիմա հատակը ես մի քիչ անեմ ու շարունակեմ։ Ես արդեն ձանձրացա այս անելով հատակը, դրա համար ես հիմա լապատկա կսարքեմ, որովհետև այն շատ դանդաղ է քանդվում։ Ահա, հիմա մենք կքանդենք։ Օ, այո, ինչ արագ է քանդում։ Ինձ թվում է գեղեցիկ կլինի մեր տունը, մի քիչ պատալոկը դժվար կլինի անել, բայց այդ մեզ համար խնդիր չի։ Ահա, վերջ։ Հիմա եկեք այստեղից էլ մենք դնենք։ Ահա, ես հիմա այդտեղ կփակեմ, լավ, չէ, պետք չի։ Մեր ժամանակը ոնց որ հասկանում եմ, հերիք հասնում է։ Այսօր շատ պաուզաներով ես արեցի։ 1, 2, 3, 4, 5, 6։ Ահա, ահա։ Այսպես։ Մեկ անգամ էլ և վերջ։ Տեսնում եք, հիմա գիշեր է, բայց ոչ մի զոմբի, մոմբի, տենց բաներ չկան։ Մոբեր։ Հենց հիմա շարունակենք արդեն շարել մեր տունը, ինձ թվում է կհերիքացնի բլոկները դրա համար։ Մյուս սերիայում էլ արդեն երկու հարգանի կդարձնենք ու դրա հաջորդ սերիայում էլ մենք արդեն, ինձ թվում է, մի քիչ չի լինում։ Հիմա մենք կուղենք այն, այստեղ կկոտրենք և հենց այստեղ էլ երևի արդեն կդնենք մեր 1, 2, 3, 4, 1, 2, 3, 4։ Ահա, մենք արդեն պետք է անձրև սկսվեց։ Ոնց չեմ սիրում անձրև։ Ճիշտ է, ես ընդհանրապես հանգուստ լինում, ուղղակի այս խաղի մեջ որ գալիս է, անդադ ջոյնանում եմ ես։ Խանգարում եմ։ Ահա, հիմա ծառքը հավաքեմ ու մենք արդեն կշարունակենք մեր տունը սարքել։ Մնացել է մի քանի այտենց տեղ բլոկ դնենք ու երևի արդեն կվերջացնենք այս սերիան։ Հիմա այս մի կողմն էլ անեմ, 1, 2, 3, 4, 5։ Եկեք ապակիները դնենք։ Ուղիղ 32 հատ, շատ լավ է։ Մեզ անգամ երկրորդ հարկին ինձ թվում է կհերիքացնի։ Դե, բայց մեզ երկրորդ հարկ հարկավոր չի։ Ավելի ճիշտ, ոչ թե հարկավոր չի, այլ այս սերիայի համար էլի, հիմա պետք չի։ Ահա։ Ես արեցի, ահա, այսպիսին ստացվեց պատուհաններով։ Հիմա ես հավաքել եմ լիքը ծառ, լիքը։ Հիմա մենք պոլուբլոկներ կանենք ու արդեն պատալոկը կանենք։ Ինձ թվում է գեղեցիկ կլինի, որովհետև գեղեցիկ չէ լավ, ես ինձ չեմ ների։ Ահա, շարենք։ Ինչքան դժվար է լինելու։ Ահա, ինձ թվում է շատ գեղեցիկ ստացվեց։ Հիմա եկեք այս փեջերը տեղափոխենք։ Ահա, այս վերստակը, թող սունդուկը հենց այստեղ էլ մնա։ Շատ էլ լավ է նայվում։ Փեջերը եկեք այստեղ դնենք, ահա, վերջ։ Այսպիսին ստացվեց, դե մենք հաջորդ սերիայում արդեն ինձ թվում է կանենք մեր տան երկրորդ հարկը, որովհետև այս սերիայում էլ չենք հասցնի։ Ու կոմենտարիաներում գրեք, թե արդեն հաջորդ սերիաներում ինչեր կարելի է սարքել, անել։ Էս ինչ է։ Օ, ես ճիշտ է, չգիտեմ էս ինչ է, բայց միտեղ տեսել եմ։ Իրանով ինչ-որ բան կանենք սարքենք։ Ես ոնց որ հիշեցի, թե ինչ։ Գլինա։ Հենց կարային անեն գլինայի բլոկ, էլի։ Լավ, դե արդեն այս սերիան վերջացնենք։ Դե մյուս սերիայում, ինչպես ասեցի, արդեն կանենք մեր տան երկրորդ հարկը, այն մյուս սերիայում արդեն կիջնենք շախտա, ադամանդ ման գալու, ու այդպես մենք արկածների մեջ կլինենք, լիքը, եկեք մենք մեզ անվանենք արկածներ ման եկողներ, որովհետև մենք արդեն որ պարտալ ման գանք գտնենք, չէ, աբսիդիան գտնենք ու պարտալ սարքենք, մենք կգնանք դժոխք ու այնտեղ արդեն արկածների մեջ կընկնենք։ Դե ես ձեզ պետք է հրաժեշտ տամ, որովհետև արդեն ժամանակն է։ Չմոռանաք ձեր լայքերը ու կոմենտարիաներ գրեք, որպեսզի ես իմանամ արդեն ինչեր կարելի է անել։ Դե պատպիսացա եղեք իմ կանալին, stay tuned։ Մինչ մյուս շաբաթ։